Այս պահին սրբազան հայրը կանգ է առել Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցում, այժմ նա գտնվում է ներսում։ Ուզում ենք նշել, որ վաղը հունիսի 9-ին ժամը 18:30-ին Հանրապետության հրապարակում տեղի կունենա մեծ հանրահավաք։ Յուրաքանչյուրը, եթե դեմ է այս թրքացման ընթացքին, դավաճանական գործընթացին, որը Թուրքիայի մշտական ներկայացուցիչ հանդիսացող դավաճան Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը իրականացնում են, 18:30 հունիսի 9-ին ներկա գտնվեք Հանրապետության հրապարակում սրբազանի առաջնորդությամբ հանրահավաքին։ Ուզում ենք նշել նաև, որ 18:00 կարող եք լինել Ազատության հրապարակում և ազգային ժողովրդավարական բևեռի հետ միասին շարժվել դեպի Հանրապետության հրապարակ սրբազան հոր առաջնորդած հանրահավաքին ընդդեմ թրքացմանը, ընդդեմ վիլայեթացմանը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։